Նախ ուսուցիչներով մենք գումար ենք հավաքել, բոլորս անխտիր, և այդ գումարին գնել ենք այն ամենը, ինչ գտել ենք, որ զինվորին այդ պահին անհրաժեշտ կլինի, բացի այն, որ երեխաները բերել էին, և այդ ամենը գեղեցիկ տուփերով, երեխաների ուղերձներով, ուսուցչական կազմի ուղերձներով ուղարկել ենք առաջիկից, և ուղարկել ենք իհարկե երևի թե մարդեր, որին դիմել էինք, թե ու միջոցով այս ամենը պիտի ուղարկենք, իրենց էինք դիմել, նախ դիմել էինք զին կոմիսարիատ, այնուհետև մեզ ասել էին, որ դրանով հատուկ մարդիկ են զբաղվում, իրենք երկրապահ կամավորականներին էին փոխանցել մեր դպրոցի հասցեն և իրենք եկան ուտարը։ Դրանից հետո, եթե դուք նայեք Facebook-ում, անգամ շնորհակալական նամակ է եկել, որ մեր ամեն ինչը տեղ է հասցվել և ծառայել է նպատակին։ Շնորհակալական նամակում ենք ստացել։ ՊՆ-ից, Պաշտպանության նախարարությունից։ Այն, ինչ ուղարկվում էր սահման, ոչ ոք բարոյական իրավունք չուներ մեկ այլ նպատակի ծառայեցնելը։ Ոչ ոք, դու պատասխանատու ես զինվորի մոր առջև, դու պատասխանատու ես այն երեխաների առջև, ովքեր հավատում են, որ սահմանին կանգնած զինվորը պաշտպանում է երկիրը։ Երբ եկաք դպրոց, առաջին քայլը որն է եղել։ Առաջին քայլը գործնական։ Նրան այն նկարները, որոնք դպրոցում կան, և Արցախի հերոս չակերտավոր այս մարդու նկարները հեռացնել դպրոցի պատերից, սենյակներից և այն բոլոր վայրերից, որտեղ կան։ Օհանյան Նատալի մի նամակ չէր գրել, նա բերեց այդ օրը շղթայով խաչ ու ասեց, ընկեր Հովանսյան, կլինի սայլ դնեմ նամակիս մեջ, ծրարի մեջ, ասեցի, եթե մտքովը տանցել է, դիր, ու դրեց, ինքը դա էլ դրեց, նամակի հետ ուղարկեց։ Ես ուզում էի, որ ով որ բացեր այդ նամակ, այդ խաչը կապեր, բոլորին միշտ հաջողություն լիներ, կրիվը հաջող ավարտվեր։ Այն մարդու մոտ, որ քո խաչն է, իրան ինչ-որ ասելիք ունես։ Չգիտեմ, ուղղակի կուզենայի ասել, որ այդ խաչը զինվորին հասնի։ Իմ հուզվածությունը կանցնի այն ժամանակ, երբ որ իմանա, որ մեղավորը արժանորեն պատժվել է։ Ներողություն եմ խնդրում զինվորների մայրիկներից, որ մեր օգնությունը իրենց չի հասել, ճիշտ ժամանակին ճիշտ տեղում չի եղել։ Հավատում եմ քեզ, զինվոր, աղոթում եմ մեր հայրենիքի ու քեզ համար, ցավում եմ, որ այս նամակը չի ասել զինվորին։